Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք, ես հիմա գտնվում եմ Բաղրամյան 26-ում, Հայաստանի Հանրապետության վարչապետի երկու աշխատասենյակներից մեկում, որը նախկինում նախագահական նստավայր էր, ես հիմա փորձեմ ձեզ ցույց տալ, բայց ոնց որ ստեղ, եթե ստեղից մտնել չի լինում, որովհետև խլացված ուղակի համոզվելու համար, հա, ոնց որ կա ուղիղ եթեր, բայց ամեն դեպքում ստուգեմ, տեսնեմ կա, եթերում եմ, թե եթերում չեմ, որովհետև, հա, եթերում եմ, պաստորեն, հա, եթերում եմ, հա, ժողովուրդ ջան, ես հիմա այս պահին գտնվում եմ Բաղրամյան 26-ում, Հայաստանի Հանրապետության վարչապետի երկու նստավայրերից մեկում, ահա, կարծում եմ այս աշխատասենյակը հաճախ տեսել եք հեռուստատեսությամբ, այսպիսի մեծ աշխատասենյակ է, ես հիմա ձեզ փորձեմ ցույց տալ, մի քանի ժամ է, որ այստեղ եմ գտնվում, որոշակի աշխատանքներ եմ իրականացրել արդեն, այս պահին այստեղ են մեր թիմի մի շարք ներկայացուցիչներ, ովքեր իմ խնդրանքով աշխատում են որոշ թեմաների վերաբերյալ, ես կարծում եմ, որ հետաքրքիր կլինի ձեզ տեսնել, ինչն է հետաքրքիր այստեղ, հիմա ես ցույց կտամ ձեզ հանգստի սենյակը, այսպիսի հանգստի սենյակ է այստեղ, նա տեսեք, այսպիսի մի սենյակ են այստեղ կա, ահա, խնդրեմ, այսպիսի մի սենյակ էլ այստեղ, խոհանոցային հատված, այստեղ արդեն միջանցքն է, սա երկար տարիներ եղել է Հայաստանի Հանրապետության նախագահական են ասել և միջև հիմա էլ շատ հաճախ նախագահական են ասում, ես ուզում եմ ձեզ պատմել այսօր իմ ունեցած հանդիպումների մասին, այսօր չգիտեմ տեղեկատվությունը երևի արդեն տարածվել է, հանդիպել եմ, ընդունել եմ ազգային անվտանգության, ծառայության ղեկավար կազմի հետ, լսել եմ նրանց զեկույցը Հանրապետությունում, Հանրապետության անվտանգային միջավայրի վիճակի վերաբերյալ, ընդունել եմ ֆինանսների նախարարին, ֆինանսների փոխնախարարին, պետեկամուտների կոմիտեի նախագահին, լսել եմ բյուջեի եկամուտների հավաքագրման և կատարման ընթացքի վերաբերյալ, նաև ընդունել եմ պաշտպանության նախարարին, այսինքն ոչ թե նախարարն ես, որ բոլորը ասում են, պաշտոնակատարների մասին է խոսքը, և գլխավոր շտաբի պետի տեղակալին, այս պարագայում պաշտոնակատարի մասին չի խոսքը, և քննարկում ենք ունեցել շփման գծում տիրող իրավիճակի և ընթացիկ հարցերի վերաբերյալ։ Եվ ինչ տեղեկատվություն կարող եմ ես ձեզ տալ այդ ամեն ինչի մասին։ Ես ուզում եմ ասել, որ պետեկամուտների կոմիտեի նախագահին հստակ հանձնարարական եմ տվել, որ ես հիմա հայտարարում եմ, որ այս պահից սկսած որևէ ապրանքի մուտք Հայաստանի Հանրապետություն չի կարող սահմանափակվել, որևէ ապրանքի մուտք, ցանկացած ապրանք, որ բերված է, այսինքն օրենքով նախատեսված կարգով և ձևով, և պետք է մաքսազերծվի և մուտքը գործի Հայաստանի Հանրապետության տարածք։
Naev hasnarhelem vor amen inch arvi vorpezi hents esorvanits maksazertsumner irakanatsven hnaravorinas maksimal karch rekordayin zhamanaknerum aisinkan vorpezi vagh arravotits maksataner mtnogh khakhatsiner tesnen vor maksazertsume irakanatsume zarmanali aragutsuner ugaki zarmanali aragutsuner azgayin anvtangutsyan tsarrayutsyan ev պաշտպանության զինված ուժերի հետ կապված տեղեկություններ շատ չեմ կարող հաղորդել ձեզ, հասկանալի պատճառներով, որովհետև դրանք ռազմական պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ են, ասեմ, որ ընդհանուր առմամբ ամեն ինչ կարգին է, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ վերահսկվում է։ Եվս մի խնդրանք, այսօր ես ազգային ժողովում ասացի, արդեն իմ ելույթում հանդրադարձա, որ խնդրեցի, որ ՀԴՄ կտրոնների տրամադրումը իրականացվի ամբողջապես։ Եվ ես խնդրում եմ, որ ևս մեկ անգամ կրկնում եմ այս խնդրանքը և քաղաքացիներին և ձեռնարկատերերին խնդրում եմ անպայման ՀԴՄ կտրոնները խփել, խոսքը ձեռնարկատերերի մասին է և քաղաքացիների մասին խնդրում եմ ՀԴՄ կտրոնները պահանջել, ժողովուրդ ջան, ի վերջո դա մեր պետության, մեր նոր Հայաստանի պետական բյուջեի եկամուտներն են և կարծում եմ որևէ կասկած չունեք, որ այդ եկամուտները ծախսվելու են նպատակային Հայաստանի Հանրապետության առաջ դրված խնդիրները լուծելու համար։ Ինձ զեկուցել են, որ այս պահի դրությամբ բյուջետային հիմնարկների աշխատողների աշխատավարձերի ուշացումներ չկան, թոշակների ուշացումներ չկան, նպաստների ուշացումներ չկան և խոստացել են, որ մաքսազերծումները կիրականացվեն պատշաճ մակարդակով և ժամանակին, ասվել է, որ որևէ ապրանքի մուտքը չի սահմանափակվի և ես ձեզ խնդրում եմ որևէ ասվածին հակասող որևէ տեղեկատվություն ունենալու պարագայում անպայման ահազանգել մեր թիմի ներկայացուցիչներին, բայց բացի մեր թիմի ներկայացուցիչները ես ձեզ կոչ եմ անում, որ այդ տեղեկատվությունը անդադ մամուլին փոխանցել, որովհետև կարծում եմ մամուլ այս պարագայում պետք է շատ կարևոր դերակատարում ունենա։ Ժողովուրդ ջան, ես հիմա ձեզ ինչ ցույց տամ, նորից ըստ էության մի հատ էս եկեք սենց ընդհանուր տեսարանը ցույց տամ, հա, որովհետև ես հիմա այլ հանդիպում ունեմ, պետք է հանդիպեմ փոխվարչապետ Վաչե Գաբրելյանի հետ, որպեսզի մենք քննարկենք մայիսի 14-ին Սոչիում կայանալիք ԵԱՏՄ գագաթաժողովի հետ կապված հարցեր։ Ես ասեմ, որ քիչ առաջ արդեն իսկ շնորհավորական ուղերձ եմ հղել Ռուսաստանի Դաշնության վարչապետ Դմիտրի Մեդվեդևին այդ պաշտոնում վերանշանակվելու կապակցությամբ, նաև շնորհակալություն եմ հայտնել, որ նա մինչ այդ արդեն ինչ շնորհավորել էր Հայաստանի Հանրապետության վարչապետ ընտրվելու և նշանակվելու կապակցությամբ։ Ես իհարկե այս մեր կապը կպահպանվի, ես պարբերաբար տեղեկություններ կտամ ձեզ տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Ես հիմա կողքի սենյակները ձեզ ցույց չեմ տա, որովհետև ինչքան հասկանում եմ այնտեղ արդեն փոխվարչապետն է գտնվում, ես առանց նրան հարցնելու ուղղակի կորեկտ չեմ համարում, որ ուղիղ եթերով մտնեմ այն սենյակ։ Լավ եղեք առայժմ միջնոր հանդիպում, հույս ունեմ լավ եք, տրամադրությունը տոնական է, ամեն ինչ լավ է լինելու և դուք հաղթել եք ժողովուրդ և ձեր հաղթանակը ի վերջո դառնալու է այն Հայաստանը, որ մենք բոլորս երազում ենք, ազատ և երջանիկ Հայաստան։